Հարգելի հայրենակից, զինծառայողների ապահովագրության հիմնադրամի նպատակն է ֆինանսական հատուցումներ ցուցաբերել հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Հիմնադրամին ցանկացած չափի գումար նվիրաբերելու համար անհրաժեշտ է այցելել 1000+am կայք։ Նախ սեղմելով նվիրաբերել կոճակը, պետք է ընտրել այն արժույթը, որով ցանկանում եք նվիրատվություն կատարել։ Ընտրում եք, թե որքան գումար եք ցանկանում նվիրաբերել, մուտքագրում եք պահանջվող տվյալները եւ սպասում SMS հաղորդագրության։ Համակարգը հնարավորություն է տալիս ձեր նվիրատվությունը պահել գաղտնի կամ թողնել հրապարակային։ Եթե դուք ցանկանում եք ամեն ամիս նվիրատվություն կատարել, կարելի է նման հրահանգ տալ համակարգին։ Այդ դեպքում փոխանցումները կկատարվեն ինքնուրույն, առանց ձեր միջամտության։ Նվիրաբերությունները հնարավոր է կատարել նաև բանկային փոխանցման ճանապարհով։ Ամբողջ տեղեկատվությունը կարող եք գտնել 1000+am կայքի կատարել փոխանցում պատուհանում։ Հիմնադրամին նվիրաբերած յուրաքանչյուր լուման ուղղվելու է միմիայն հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Հորիզոնի եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, բարև ձեզ, ստուդիայում աշխատում է Վրույթ Թադևոսյանը, եւ այսպես հարգելի հեռուստադիտողներ, նախքան այսօրվա լրահոսին անդրադառնալը, նախ այս թողարկման առանձնահատկության մասին։ Այսօր մենք ունենալու ենք երկու բացառիկ հարցազրույց։ Նախ մեզ է միանալու Երևանից NDSS թվային անվտանգության ծառայության կենտրոնի տնօրեն, ով մանրամասներ է ներկայացնելու եւ ձեզ է ներկայացնելու երբևէ չհրապարակված փաստացի ապացույցներ այն մասին, թե ինչպես է Վրաստանի օդային տարածքը օգտագործվում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ռազմական ինքնաթիռների օդանավերի տեղաշարժը կազմակերպելու համար։ Շատ մանրամասներ կան, որոնք ներկայացնելու ենք ձեզ բավականին մեծ ու ծավալուն վերլուծական զրույցի ընթացքում։ Այնուհետև մեզ է միանալու Երևանում արդեն 3 տարի գտնվող Ջեյքոբ Փերսլին, ով միսիոներական մարդասիրական առաքելության է մեր հայրենիքում, նրա հետ զրուցելու է իմ գործընկերուհի Մարիա Կոզեթը։ Բացառիկ հարցազրույցներով ու հագեցած տեղեկատվությամբ թողարկում է սպասվում, մնացեք մեզ հետ, հիմա հանդրադառնում ենք առաջնագծից ունեցած ամփոփ տեղեկատվությանը։ Եվ այսպես մարտական գործողությունները շարունակվել են ռազմաճակատի ամբողջ երկայնքով, բայց ոչ մեծ ինտենսիվությամբ մարտեր ընթացել են Ավետարանոց եւ դեպի Սղնաղ գյուղի տարածքում եւ հարակից բլուրներում ու անտառային զանգվածներում։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի խոսքով մարտերը Շուշիից հեռու են ընդամենը 5 կիլոմետր, սակայն Արծրուն Հովհաննիսյանը պարզաբանել է, խոսքը Սղնաղ գյուղի եւ հարակից բնակավայրերի մասին է, ընդ որում մի քանի կիլոմետր ավելի հեռու են, բայց ըստ էության մարտական գործողությունները շարունակվում են։ Առաջնագծից վերջին նորությունների ամփոփ տեղեկատվությունը ներկայացնում է Արծրուն Հովհաննիսյանը, լսենք նրան։ Դիվերսիոն խմբերը ներթափանցում են տարբեր ուղղություններով, նրանց դեմ պայքարը ենթադրում է որոշակի առանձին մարտական գործողությունների ձև, մարտավարություն, ինչը սովորական համազորային մարտի կամ 5-րդ սերնդի պատերազմին բնորոշ առանձին ինտենսիվ մարտական գործողությունների նման մարտեր չեն։ Ընդհանուր իրավիճակն այսպիսին է, օրվա ընթացքում շարունակվել են նաև Արցախի տարբեր բնակավայրերի հրետակոծությունները, տարբեր ուղղություններով տարբեր բնակավայրերի։ Կիրառվում են հիմնականում հրետանային հրթիռային միջոցներ։ Հանրապետությունում լայնորեն ու տարաբնույթ քննարկումների առիթ է դարձել ԱՄՆ դեսպանատան տարածած հայտարարությունն իր քաղաքացիների համար, որում մասնավորապես նշվում է, որ Ամերիկայի քաղաքացիները Հայաստանի տարածքում սահմանափակեն իրենց տեղաշարժը։ Նշված մարզերը սահմանակից չեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, այս առիթով Արծրուն Հովհաննիսյանը կրկին մեկնաբանություն ունի, կրկին լսենք նրան։ Շարժեր, կուտակումներ ամբողջ սահմանի երկայնքով էլ կան, բայց իրավիճակը հանգիստ է այդ ուղղությամբ, այդ ուղղություններով ընդհանրապես, այլ բան չեմ կարող ասել։ Այս թեմային կանդրադառնանք առաջիկա րոպեների ընթացքում, հիմա շարունակենք օրվա լրահոսին ծանոթանալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանն ընդունել է աշխատանքային այցով Երևան ժամանած Իրանի արտգործնախարար Նախարարի տեղակալ Աբբաս Արաքչիին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Արցախի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծած պատերազմի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ստեղծված իրավիճակի եւ տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ։ Երկուստեք անհանգստություն են արտահայտել դեպի
տարածաշրջան մերձավոր արևելքից միջազգային ահաբեկիչների տեղափոխման առնչությամբ, դիտարկելով դա որպես լուրջ սպառնալիք ողջ տարածաշրջանի համար։ Արտգործնախարարը նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ Իրանի մոտեցումները հանգամանալից ուսումնասիրվելու են։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը զրուցակցին տեղեկացրել է նաև, որ հոկտեմբերի 30-ին Ժնևում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպելու եւ այդ ձևաչափով աշխատանքները շարունակելու մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը պատկանող Il-76 հատուկ նշանակության ինքնաթիռը կրկին Վրաստանի օդային տարածքով թռիչք է իրականացնում դեպի Թուրքիա։ Հիմա դուք դիտում եք այդ կադրը, հարգելի հեռուստադիտողներ։ Հատկանշական է, որ ինքնաթիռը ռադարներում հայտնվել է միայն Վրաստանի օդային տարածքը հատելուց հետո։ Հատելով Թուրքիայի օդային սահմանը, ինքնաթիռը անհետացել է տեսադաշտից։ Այս տեղեկատվությունը մեզ է փոխանցել NDSS թվային անվտանգության ծառայության կենտրոնը։ Հիշեցնեմ, տնօրենի հետ մենք ունենալու ենք հանդիպում րոպեներ անց եւ բացառիկ տեղեկատվություն ենք ներկայացնելու Վրաստանի օդային տարածքում կատարվող տեղաշարժերին, մանրամասները, որոնք երբեք որևէ տեղ չեն հրապարակվել, կներկայացնենք րոպեներ անց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հեռագիր է հղել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին Նիս քաղաքում տեղի ունեցած ահաբեկչական հարձակման կապակցությամբ։ Մեջբերում եմ, Հայաստանը դատապարտում է ահաբեկչությունն իր բոլոր ձևերով եւ դրսեւորումներով։ Մեզ համար ավելի քան ակնհայտ է, որ ծայրահեղականությունն ու ֆանատիզմը չունեն որևէ արդարացում եւ բարոյական հիմնավորում։ Հայաստանի ժողովուրդը կիսում է Ֆրանսիայի եղբայրական ժողովրդի ցավն ու ցասումը եւ իր անկեղծ ցավակցություններն ու սփոփանքի խոսքերն է հայտնում զոհվածների հարազատներին եւ մտերիմներին, ասված է հաղորդագրության մեջ։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ Նիս քաղաքում, ֆրանսիական Նիս քաղաքի Աստվածամոր տաճարում տեղի էր ունեցել ահաբեկչություն, որի հետևանքով կա 3 զոհ, նրանցից 2-ը գլխատվել են հենց տաճարի ներսում, որոշ տեղեկությունների համաձայն դանակով զինված ահաբեկիչը Ալլահ Ակբար է գոռացել, հարձակվել ներկաների վրա։ Ենթադրյալ ահաբեկիչը հիմա հոսպիտալում է, հանգամանքները բացահայտվում են, բայց եւս մեկ ահաբեկչություն է տեղի ունեցել Ֆրանսիական Ավինյոնում, որտեղ ոստիկանները կարողացել են դանակով զինված ահաբեկչին արագ չեզոքացնել եւ ըստ էության հանցագործությունը տեղի չի ունեցել։ Հիմա դուք դիտում եք Նիս քաղաքի ահաբեկչությունից մի հատված, որը նկարահանվել է սիրողական տեսախցիկից։ Մենք ունենք նաև բացառիկ կադրեր Ստեփանակերտի հիվանդանոցի հրթիռակոծությունից։ Այդ պահին ներսում են եղել Associated Press լրատվական գործակալության մեր գործընկերները, նրանց նկարահանած կադրերը դիտում ենք առանց մեկնաբանության։ Давай мягко.
Հարգելի հեռուստադիտողներ, հիմա կարճ գովազդային ընդմիջում կլինի մեր եթերում, կվերադառնանք ու թողարկումը կշարունակենք արդեն ուղիղ տեսակապերով մայրաքաղաքից։ Հարգելի հայրենակից, զինծառայողների ապահովագրության հիմնադրամի նպատակն է ֆինանսական հատուցումներ ցուցաբերել հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Հիմնադրամին ցանկացած չափի գումար նվիրաբերելու համար անհրաժեշտ է այցելել 1000+ կայք։ Նախ սեղմելով նվիրաբերել կոճակը, պետք է ընտրել այն արժույթը, որով ցանկանում եք նվիրատվություն կատարել։ Ընտրում եք, թե որքան գումար եք ցանկանում նվիրաբերել, մուտքագրում եք պահանջվող տվյալները եւ սպասում SMS հաղորդագրության։ Համակարգը հնարավորություն է տալիս ձեր նվիրատվությունը պահել գաղտնի կամ թողնել հրապարակային։ Եթե դուք ցանկանում եք ամեն ամիս նվիրատվություն կատարել, կարելի է նման հրահանգ տալ համակարգին։ Այդ դեպքում փոխանցումները կկատարվեն ինքնուրույն, առանց ձեր միջամտության։ Նվիրաբերությունները հնարավոր է կատարել նաև բանկային փոխանցման ճանապարհով։ Ամբողջ տեղեկատվությունը կարող եք գտնել 1000+ կայքի կատարել փոխանցում պատուհանում։ Հիմնադրամին նվիրաբերած յուրաքանչյուր լուման ուղղվելու է միմիայն հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Hi everyone. Within these past few weeks, we were able to come together and collect over $100 million for Armenia Fund. And that's a great start. But we need to and we can do this on a monthly basis. There are 1.5 million Armenians living in America alone. If every one of us over the age of 18 does our part and donates just $100 per month, we'll be able to reach this goal. And I know what you're thinking. $100 a month for an 18-year-old with a minimum wage job may seem like a lot. But right now, we have 18-year-old soldiers sacrificing their lives for our freedom and our country. So the least we can do is donate that $100 a month. When you go to armeniafund.org, there's an option to select a monthly recurring payment. Once you select that and make your donation, take a screenshot and post it to your social media under the hashtag #IamArmenia. Then tag your friends to do the same. Let's all do our part to help rebuild Armenia and Artsakh so we can have a home to go back to. Ավալոն վիրաբուժական կենտրոնն առաջարկում է կորոնավիրուսի հակամարմինները բացահայտող գերժամանակակից թեստ, որը կօգնի ավելի ապահով եւ հանգիստ մնալ համավարակի պայմաններում։ Սա արագ եւ բոլորի համար մատչելի միջոց է, որով կպարզեք, երբևէ COVID-ով վարակված եղել եք, թե ոչ։ Ձեր ընտանիքի եւ մտերիմների համար ամենաապահով եւ անվտանգ միջոցը կարող է դառնալ հենց հակամարմինների բացահայտումը։ Այս թեստի համար ընդունվում են բոլոր առողջական ապահովագրությունները, իսկ եթե չունեք, անվճար է։ Մանրամասների համար կարող եք զանգահարել Ավալոն վիրաբուժական կենտրոն։ I'm Adam Schiff and I approve this message. Անցյալ տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու դունը ցայներու քերագշիր մեծամասնությամբ ջանցավ հայոց ցեղասպանությունը։ Մեր կոնգրեսմեն Ադամ Շիֆը այս բանացևին համար 19 տարի բայկարեցավ եւ հաջողություն զայն մեզի համար։ Շիֆ դակավին գբայկարի մեզի համար կոնգրեսին մեջ Հայաստանի եւ Արցախի դեմ թրքական եւ ադրբեջանական հարցակումներուն նկատմամբ ընդդիմություն գազմագերբելով։ Ադամ Շիֆ միշտ պիտի գանտնի հայ համայնքին գողքին։ Ինչպես փոստով քվեարկել Լոս Անջելեսում։ Եթե դուք գրանցված ընտրող եք, ապա կառավարությունը ընտրություններից 29 օր առաջ ձեր հասցեին կուղարկի քվեաթերթիկը եւ համապատասխան նյութերը։ Այս փաթեթն իր մեջ ներառում է ձեր պաշտոնական քվեաթերթիկը, ինչպես նաեւ գաղտնիությունն ապահովելու համար նախատեսված թերթիկը, վերադարձնելու համար նախատեսված ծրարը եւ ես քվեարկել եմ պիտակը։ Լրացրեք քվեաթերթիկը կապույտ կամ սև գրիչով եւ քվեարկեք ձեր նախընտրած տեխնացուի օգտին ըստ համարակալման։ Դրանցնելուց հետո ծարեք քվեաթերթիկը եւ դրեք այն գաղտնիության թերթիկի մեջ եւ տեղադրեք ծրարում։ Համոզված եղեք, որ ծրարի վրա նշել եք ամսաթիվը եւ ստորագրել եք այն։ Քվեաթերթիկը վերադարձնելու համար կա 3 եղանակ։ Կարող եք վերադարձնել այն մոտակա փոստային գրասենյակում մինչև նոյեմբերի 3-ը։ Կարող եք նաեւ անձամբ վերադարձնել քվեարկության համար նախատեսված հատուկ արկղերում կամ Լոս Անջելես շրջանում գտնվող ցանկացած ընտրատեղամասում։ Հավելյալ տեղեկությունների համար այցելեք highvotes.org կայքը։ Լրատվական ծառայության աշխատանքը հարգելի հեռուստադիտողներ, հաղորդման այս հատվածը մենք նվիրում ենք շատ կարևոր թեմայի վերլուծական քննարկմանը Վրաստանի օդային տարածքով
Թուրքական եւ ադրբեջանական ռազմական օդանավերի տեղաշարժի մանրամասները առաջկա րոպեների ընթացքում վերլուծելու ենք միասին եւ այսպես Երևանից ուղիղ տեսակապով ինձ է միացել NDSS թվային անվտանգության ծառայության կենտրոնի տնօրեն Արթուր Մանուկյանը։ Արթուր, բարև ձեզ։ Բարև ձեզ, Ֆրույդ։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Արթուր, նախքան մեր զրույցը սկսել է, ինչ տրամադրություն է հիմա Երևանում, ինչ կա այդտեղ եւ ինչպես է այս առավոտը բացվել։ Առավոտը խաղաղ է բացվել Երևանում, տրամադրությունը մարտական է, վստահ եմ, որ այն բոլոր հաղթական կոչերը, որոնք ամեն օր լսում ենք, դրանք կյանքի կոչվեն։ Արթուր, NDSS-ը իրականացնում է մոնիտորինգ հարավային Կովկասում օդային սահմաններում հայտնվող յուրաքանչյուր ռազմական ինքնաթիռի նկատմամբ։ Այս թեման շատ կարևոր է հիմա մեր հեռուստադիտողների ուշադրությանը ներկայացնելը, որովհետև մենք մանրամասն ինֆոգրաֆիկաներ ունենք, տեղեկատվության պատկերավոր ներկայացում է հիմա նաև լինելու։ Ըստ էության տեղեկատվություն տարածվեց նաև այն մասին, որ երեկ ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերի սպառազինման մեջ հաշվառված անօդաչու թռչող հետախուզական սարքը մուտք է գործել Վրաստանի օդային տարածք եւ մշտադիտարկում իրականացրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մենք հիմա դիտում ենք այդ կադրերը, եկեք միասին վերլուծենք այս ինֆորմացիան։ Այո, ըստ մեր ունեցած տվյալների, երեք ԱՄՆ ռազմաօդային ուժերին պատկանող սպառազինման մեջ հաշվառված Global Hawk անօդաչու թռչող հետախուզական սարքը մուտք էր գործել Վրաստանի օդային տարածք եւ մոնիտորինգ էր իրականացնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում, որին հաջորդեց արդեն Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության հայտարարությունը։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը հորդորում էր իր քաղաքացիներին չայցելել Արարատի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզեր, ինչպես նաեւ նշում էր, որ խորհուրդ չի տրվում երթևեկել Տավուշի մարզի Դիլիջան ազգային պարկի M4 եւ M16 մայրուղիներով մինչեւ Վրաստան։ Ակնհայտ է, որ այս եզրակացությանը ԱՄՆ պետդեպարտամենտը եկել է հենց Global Hawk-ի հետախուզական մոնիտորինգային միջոցառումներից հետո։ Մենք հիմա դիտում ենք այդ կադրերը, կարող եք ասել սրանք որ հատվածներն են ըստ քարտեզի եւ աշխարհագրության։ Ըստ քարտեզի մենք տեսնում ենք, թե ինչպես է բազայից Global Hawk-ը մեկնել եւ հասել Վրաստանի օդային տարածք, որտեղ մի քանի ժամ մշտադիտարկում է իրականացրել, որից հետո արդեն վերադարձել է օդանավակայան, որտեղից որ մեկնել էր։ Դրան իհարկե հաջորդել է տեխնիկական վերլուծությունը եւ սարքի փոխանցած տվյալների վերլուծությունը, որին եւ հաջորդել է արդեն պետդեպարտամենտի հայտարարությունը։ Արթուր, շատ կարևոր է այդ հայտարարությանը մանրամասն անդրադարձ կատարելը, որովհետև ԱՄՆ-ի դեսպանատան հայտարարությունը տարաբնույթ քննարկումների առիթ է տվել։ Արծրուն Հովհաննիսյանը որոշակի անդրադարձ կատարել է, բայց ինչ կարող եք դուք ասել տեղեկատվության վերլուծությունից հետո, ինչ էր դա նշանակում։ Ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների դեսպանությունը իր հայտարարություններում միշտ ուշադիր է եւ հիմնվում է փաստերի վրա։ Վստահ եմ, որ հայտարարությունը այս անգամ եւս փաստերի վրա է հիմնվել, սակայն չենք կարծում, որ դրանից պետք է խոճապային դրամատրություններ ստեղծվեն։ Իդեպ հակամարտությունից դեռ սեպտեմբերի 27-ից առաջ Միացյալ Նահանգների դեսպանությունները եւ Երևանում եւ Բաքվում նույնատիպ հայտարարություն էին տարածել։ Ըստ երևույթին արբանյակային վերլուծություններով նրանք նախապես փորձում են կռահել, թե որտեղ են հնարավոր ռազմական գործողությունների զարգացումները եւ ինչպես նշեցի, Միացյալ Նահանգների դեսպանության հայտարարության հետ կապված անհարկի էին նախորդային խոճապային դրամատրություններ։ Հատկանշական է, որ Վրաստանի օդային տարածքում հայտնվել է նաև ադրբեջանական պաշտպանության նախարարությանը պատկանող Il-76 հատուկ նշանակության ինքնաթիռը, որը Վրաստանի տարածքով, օդային տարածքով հասել է մինչև Թուրքիա։ Այս մասին ինչ տեղեկատվություն կարող եք ասել, մենք կդիտենք նաև այդ դրվագները։ Այո, բավականին ուշագրավ է, որ ադրբեջանական
ռազմական ինքնաթիռները, բեռնատար ինքնաթիռները անընդհատ եւ անխոչնդոտ թռիչքներ են իրականացնում Վրաստանի օդային տարածքով։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը պատկանող Il-76-ը, որը տեսնում ենք այժմ կադրերում, հատուկ նշանակության ինքնաթիռը կրկին Վրաստանի օդային տարածքով թռիչք է իրականացնում։ Երբ է եղել այս թռիչքը։ Ժամեր առաջ, եւ հետաքրքրական է, որ ինքնաթիռը ռադարներում հայտնվեց միայն Վրաստանի օդային տարածքը հատելուց հետո, եւ անցնելով Թուրքիայի օդային սահմանը ինքնաթիռը կրկին անհետացավ տեսադաշտից։ Ասեմ, որ դրան զուգահեռ ադրբեջանական Silkway ավիաընկերությանը պատկանող մեկ այլ Il-76 դրան զուգահեռ արդեն հետ էր վերադառնում Թուրքիայից դեպի Ադրբեջան, ըստ երևույթին այս թռիչքներով նրանք տեղափոխում են նոր սպառազինություն եւ հավանական է, որ ահաբեկիչների նոր խմբեր։ Ստացվում է, որ Վրաստանը աջակցություն է ցուցաբերում ահաբեկչական պատերազմին, որտեղ Հայաստանը մնացել է միայնակ դե ֆակտո, բայց Վրաստանի կառավարությունը որոշում էր կայացրել Հայաստան եւ Ադրբեջան ռազմական բեռների փոխադրման թույլտվությունների տրամադրումը սահմանափակելու վերաբերյալ։ Ինչ է նշանակում այս օդային տեղաշարժը եւ ինչ հետևանք կարող է ունենալ։ Կա նմանատիպ վերլուծություն։ Այո, դուք ճիշտ նշեցիք, Վրաստանի կառավարությունը հայտարարություն էր տարածել, որ արգելում է Հայաստանին եւ Ադրբեջանին ռազմական բեռների փոխադրման թույլտվությունների տրամադրումը, սակայն ինչպես տեսնում ենք, այդ օրենքը չի տարածվում ադրբեջանական կողմի վրա։ Այժմ պատկերով դուք տեսնում եք ինտերակտիվ եւ ռադարներով ստացված պատկերը, թե ինչպես են ադրբեջանական ռազմական բեռնատար ինքնաթիռները անխոչնդոտ անցնում Վրաստանի օդային տարածքով։ Վրաստանը հայտարարում է, որ ներկայացված փաստաթղթերի համաձայն ժողովները միայն մարդասիրական եւ քաղաքացիական բնույթ են կրում, քաղաքացիական ավիացիայի միջազգային չափանիշներին համապատասխան, սակայն Ադրբեջանը ակնհայտ է, որ այս միջոցով պարբերաբար Թուրքիայից սպառազինություն եւ ահաբեկիչներ է տեղափոխում Ադրբեջան։ Շատ կարևոր է այս պարագայում խոսել նաև թուրքական Բայրակթար անօդաչու թռչող սարքի տեղաշարժի մասին կրկին Վրաստանի օդային տարածքով։ Մենք այդ դրվագները եւս ունենք, հիմա կդիտենք վերջին անգամ երբ է դա եղել, երբ է Բայրակթարը հայտնվել Վրաստանի օդային տարածքում։ Բայրակթարը Վրաստանի տարածքում չի հայտնվել, հայտնվել է հայ-թուրքական սահմանին, Գյումրու օդանավականից մոտ 25 կիլոմետր հեռավորության վրա եւ կրում էր հետախուզական բնույթ։ Ասեմ, որ Արցախի դեմ սեպտեմբերի 27-ին սկսված հայ-ադրբեջանական պատերազմի ընթացքում թուրքական հետախուզությունը առանձնահատուկ հետաքրքրություն ունի Գյումրիում տեղակայված ռուսական ռազմաբազայում տիրող իրավիճակի նկատմամբ, բայրակթարները թուրքական անօդաչու թռչող սարքերը պարբերաբար մոնիտորինգ են իրականացնում ըստ երևույթին վերլուծելու համար Գյումրու ռուսական ռազմաբազայում տիրող իրավիճակը։ Արտուր, օդային տեղաշարժերի ուսումնասիրություններից պարզ է դառնում նաև դեպի Կիև եւ հակառակ ուղղությամբ տեղաշարժերը, ինչ կարող եք այս մասով ասել։ Այո, իրականում դա մեզ համար բացահայտում էր, որովհետև ըստ երևույթին մենք կարծում ենք, որ դա ուղղակի սովորական թռիչք է դեպի Կիև, սակայն հետագից ուսումնասիրելով հասկացանք, որ թռիչքը բավականին կասկածելի է եւ ըստ երևույթին թռիչքի հետագիծը կազմված այնպես, որպեսզի այն շրջանցում իրականացնի եւ կարող ենք ենթադրել, որ փաստորեն նաեւ Կիևից սպառազինություն է ներկրվում Ադրբեջան։ Շատ լավ, NDSS թվային անվտանգության ծառայության կենտրոնը այս ուսումնասիրությունները կատարելով եւ վերլուծություններն ունենալով, հետո ինչ աշխատանքներ է իրականացնում եւ ներկայացվում են արդյոք սրանք համապատասխան մարմիններին, ինչ քայլեր են ձեռնարկվում այս ամենը կանխելու կամ միգուցե միջազգային լրատվամիջոցներով հրապարակելու համար։ Մենք այդ բոլոր տվյալները եւ զեկույցները ուղարկում ենք մեր միջազգային գործընկերներին,
եւ տեղեկացնում ենք յուրաքանչյուր շարժի մասին։ Իդեպ հենց այսօր ժամեր առաջ այդ շարժը բավականին ակտիվ էր։ Il-76-ները ադրբեջանական բարբերաբար Վրաստանի տարածքով մեկնում էին Թուրքիա եւ հետ վերադառնում։ Այդ բոլոր զեկույցները մենք կազմում ենք եւ ուղարկում ենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Արտուր, վերջում եթե զրույցն ամփոփելու համար ինչ-որ բան ունեք ավելացնելու։ Այսքանը կարծում եմ, շուտով կհրապարակենք նաև նոր տեղեկություններ, որին հաջորդիվ կծանոթանանք։ Ես կարծում եմ առաջիկայում մենք նոր տեսակապի առիթելի ենք ունենալու, որովհետև այնուամենայնիվ օդային տարածքների անվտանգությունը, ընդ որում նաև այս տեղաշարժերը անընդհատ դիտարկելը, ուսումնասիրելն ու հրապարակելը կարծում եմ բավականին արդյունավետ կլինեն։ Շնորհակալություն այս բացառիկ տեղեկատվության համար եւ այս ամենը նաև մեզ վստահելու համար։ Շնորհակալ եմ։ Իմ զրուցակիցը հարգելի հեռուստադիտողներ մայրաքաղաքից ուղիղ տեսակապով NDSS թվային անվտանգության ծառայության կենտրոնի տնօրեն Արտուր Մանուկյանն էր, իսկ հաղորդման այս հատվածը այսքանով ավարտում ենք։ Հիմա ինձ է միացել նաև իմ գործընկերուհի Մարիա Կոզետը, ով առաջիկա րոպեների ընթացքում կրկին ուղիղ տեսակապ է ունենալու Երևան, մայրաքաղաք եւ բացառիկ հարցազրույց է մեզ սպասվում։ Խոսքը Մարդասիրական առաքելություն իրականացնող միսիոներ Ջեյքոբ Փերսլիի մասին է, ով իդեպ արդեն ուղիղ տեսակապով մեզ է սպասում։ Մարիա, ողջույն, շնորհակալություն, որ այստեղ ես։ Thank you, Varoj, and thank you for all the coverage, especially the insightful interview about the Turkish Bayraktars currently flying over Armenia's airspace and have been every day. We have a very special segment about that, and later my interview with Dr. Jacob Persley. Let's watch the segment. Look, this is an actual Bayraktar. We're looking at an actual one. Turkish Bayraktar drones carry out reconnaissance flights near the Armenian border every day. Observed areas include the airports of Gyumri and Yerevan. Armenian Aeronavigation has observed the activity of these aerial vehicles since September 27th. Similar movements by flying objects are also observed coming from Azerbaijan. The Bayraktar took off from somewhere near Yevlakh, while these two airplanes flew out of Ganja. This one came from afar and is circling here. This is a video from September 30th from around 3 p.m. The Radio Intelligence Unit of the National Security Service had also observed instructions sent to Azerbaijan from Turkish airspace. By combining visual and audio facts, professionals from Armenian Aeronavigation Services and the National Security Service proved that Azerbaijani operations are governed by these flying objects, most probably a communications and command object circulating in the Turkish city of Erzurum. These airplanes do not enter the airspace of Karabakh. They operate around 30 to 40 kilometers away from the airspace. They work deep inside. They don't come in. I personally believe that these planes are firing in this particular region. The distance between the flying objects in Turkish and Azerbaijani airspaces is around 400 to 500 kilometers. For an experienced pilot, the cooperation plan of the three is obvious. The coordinates can be transferred from the Bayraktar unmanned aerial vehicles to the air command post, from where, after certain operations, those can be transferred to the airplanes. This makes their operations more productive, speeds up, and increases the effectiveness of the military operation. The two objectives flying together are both military. Moreover, they are not Su-25s. The radars have observed both the height and speed of the aircrafts in operation. The characteristics do not match the Azerbaijani Air Force equipment. The two objects flying together are both military. Moreover, they are not Su-25s. The radars have observed both the height and speed of the aircrafts in operation. The characteristics do not match Azerbaijani Air Force equipment. The operational ceiling of an Su-25 airplane is 7,000 meters, while the height of this airplane is 8,500 meters. This airplane, this Bayraktar, and these airplanes work together. And these two airplanes circle right here every morning. Every morning, they fly out of Ganja, over the Minga Chavir power station, and constantly circle in the air. These airplanes can also not be MiG-29s.
The International Civil Aviation Organization has given each state a 24-bit address. Those are uploaded into the air traffic system. NATO member states also have such addresses. The available data proves that there are objects with a Turkish code regularly circling in the Azerbaijani sky. This number shows that it's Turkish. Codes with these numbers are distributed by NATO to its member countries. The movement of flying objects was observed by the multi-position monitoring system of Artsakh. The number code of the Bayraktar operating with the 2 attack aircrafts was also recorded. It is obvious that not much time was spent on it. It's numbers 1 through to 8, in that order exactly. Good evening. I'm Maria Kozet for Horizon Armenian TV. My guest tonight is a very unique individual. Born and raised in Arkansas, Dr. Jacob Persley is an educator and missionary who sought out to spread the Christian faith throughout the world. He has a bachelor's in pastoral studies and 2 master's degrees, one in Reformed Theological Seminary and another in Muslim studies, as well as a PhD in intercultural studies. Dr. Persley has been living in Armenia for 3 years, where he serves as the academic dean of Ararat Mission School and missions pastor of the Yerevan International Church. His videos most recently went viral as he passionately spoke about the current situation in Artsakh, and I was lucky enough to have him accept my invitation to come on as a guest. Welcome, Dr. Persley. Thank you so much, Maria. John, it is a privilege to be here with you this evening. Oh, likewise. I can definitely say the same. First, I'd like to start off by asking you what the current mood is in Armenia. Well, it depends on who you talk to. I receive phone calls and messages every day from mothers and that have their sons on the front line, and they're worried, and so we pray a lot. We also receive messages as a church that we know people that are fighting on the front line, and some of them, even yesterday, there was a miracle that happened. There was 14 men that were surrounded, and somehow they were able to get the message out to our church to pray for them that they could be saved. And we, about 20, 30 of us prayed, and God sent in the Armenian Special Forces and saved those guys. I mean, so wow. It's tense. There are, there's some worry because yes, these men have to go out and defend their lands. And so there's a lot of stress on families because of that. And at the other time, there is hope because the Armenian people are Christian people and they're praying to the God of the Bible. And they know that it's only God that's going to save them. Yes, absolutely. I'm sure you have many, many stories to tell. Your videos went viral, talking about your perspectives on the war. It's clear that you are passionate about the Armenian cause, and we certainly thank you for that. But I'd like to know what drove you to make those videos in the first place. So when the Azeri, the Turkish forces, and the Islamic terrorist forces attacked on September 27th, I woke up to Nikol Pashinyan's message saying we're attacked, we're being invaded or attacked. And my heart sank. And I immediately went on Turkish and Azeri news. I speak Turkish, I understand Azeri language. And I wanted to see what they were saying. They didn't say anything except for the opposite. They said, Armenia attacked us. And until the evening, I listened for new news on their side, not one thing on either Turkish or Azeri news stations until around 8 o'clock at night. And I was watching Azeri news, and they were saying, the woman on the TV show, the presenter, was crying. She's like, we're freeing our occupied lands, and she's going on all of this. And then she mentioned a town in Artsakh called Martakert. And she said, look, we are making all of the Armenians run out of the town. We're taking over. And so we called Martakert because we have friends that live there. And I said, hey, I'm watching Azeri News. This is what they're saying. Are you guys okay? What's going on over there? And they said, we're fine. We're sitting in our homes. It's tense. There's a war going on, but nobody's ran. Nobody's gone away. And I knew from that day point, there's going to be a disinformation war, propaganda war, and that the Turkish and Azeri governments were going to lie every step of the way. And I felt an obligation to tell the truth
and continue to do what I can to help this country that I love and the people that I love here. Thank you. Thank you. Yes, that's been an outstanding issue the entire time since September 27th, the disinformation. So thank you for putting out good content out there. So as you mentioned, you know Turkish. You lived in Turkey for nearly 20 years. What were your experiences there and, you know, their ideas of what an Armenian is? Well, it really depends on if you're in the city or in the country. So a lot of our ministry was in Western Armenia. For them, it's Eastern Turkey. And so if you're hanging out in Eastern Turkey, where you're among Kurdish people, I've got two different views on Armenians. One village in Mush that I love, and I've been many, many times, have many friends there. They actually loved the Armenian people, and they are so sorry for what happened. They actually said that we were so close to Armenians that we would be milk mothers for the others' children. So it's almost like they were family. And every villager I've ever talked to there just has this, their heart says their heart sank when they left. They left their village and they never came back. And these villagers didn't have anything to do with the genocide. Now I go to a different Kurdish village in Bitlis area, and I'm hanging out with Kurds there. And the Kurds are saying, you know, we're sad we didn't finish the genocide. So you have these two opposite views depending on where you're at in the cities and like say in the cities. Let me just give this example on the news, and I hate to say this, but the word Armenian, Armeni in their language, they use that as a derogatory term. So if somebody's not good or whatever, if they want to say they're a traitor, they're always going to call them Armeni. And that's an unfortunate thing that is there. But I do want to say this, though, there is a shared culture. I mean, the Turkish, Kurdish, all the peoples with Armenians had lived together for a long time. And so there are a lot of things that are similar, foods and different things like that you can find. And I found that when actually Turks and Armenians get together as human beings, one-on-one, they actually have a lot of common ground, and they can reconcile. But with these governments and these dictatorships, it's very difficult right now. Right. I've always said if they were to only sit down for anything, dinner, a festivity, anything, they'd realize that we're actually good people, and they likely are too, but it's the government's at fault here, absolutely. Yeah. So what inspired you to move to Armenia? Wow, it's so interesting. I received a phone call in the year 2008, and I was invited to come here from Turkey. And my first trip was in 2008. And when I arrived, I thought to myself, how come I never knew about this country before? I mean, I knew about Armenia, but I'd never been. And I drove along Mount Ararat. I can see Mount Ararat from here, my home. And I used to drive on the Turkish side. And I always used to look out and look at the lights. And I'm like, from the mountain of Ararat, I'm like, where are those lights? And then I realized later, oh, that was Yerevan that I'm looking at. And so anyway, when I came to Armenia, it was really to bring Turkish and Kurdish Christians. So these are people that were former Muslims but have placed their faith in Jesus Christ. And these wanted to reconcile with Armenians over the genocide. So we would come and we would meet and we would take them to churches, and they would speak about their history, their family's involvement in the genocide, and they wanted to meet with Armenians one-on-one because they felt that guilt, because they realized what they did. And after becoming Christians, it was even more clear in their hearts because, you know, the people here, Maria John, they're lied to in Turkey, are lied to about Christianity, about who Christians are, what the Bible is, who Jesus is. And so when they become Christians, they began to think differently. They think, well, if we were lied to about the nature of Christianity, maybe they lied to us about history as well. And so they begin to, almost like they were brainwashed before, they begin to relearn the truths of history. And so I began to take people here so they would reconcile. And it's been amazing to see over the years. You know, with that said, that brought up something I'd like to ask you about. How was it living in Turkey for nearly 20 years, being a devout Christian? Well, now as an American and as a mutt, I'm not Armenian or Turkish or anything like that. I'm
mixed European. And they already have these categories in their mind that, oh, well, Jacob, this guy, they call Biakub there. He's a Christian already because he's from the United States. So that wasn't an issue. The issue came when we began to start churches among Kurdish people in the Kurdish language. And when we began to I wrote a book on the Armenian genocide. And that was distributed among many, many people within the country of Turkey. And it's illegal to talk about the Armenian genocide in Turkey. It's called defaming Turkishness. It's against the law. And it was because of our active work in apologetics, bringing to the light about the Armenian genocide, and then working with Kurdish people, that really was the main issue, where the police didn't like that. They actually came to our church. They actually beat up our Turkish pastor and our deacon. The police came in, and so we did have quite some times, and I actually did lose 2 friends that were martyred for their faith in Malatya back in 2007, and that was a Turkish and a Kurdish man that were former Muslims, became Christians now, and then they began to minister, but because of some radical national extremists, they were murdered in April of 2007. Wow, I'm very sorry to hear that. I can't imagine the journeys you've been through. Since Armenians are predominantly apostolic, as you know, what are the origins of branching off into other denominations, such as evangelists? That's a really good question. I really believe that there are different denominations among the Armenians just because they were forced to live under dhimmitu. They were forced to live under Islamic law for so long that there were probably not enough priest in the apostolic church to be able to go out everywhere. I mean, they were living under this oppression. So you probably had many, many villages all over the territory known as Turkey today and other regions that were not able to have priests. And then I would even go further after the Ottoman Empire, when the Soviets took over, they really, really squashed anything Christian. I mean, it was illegal to have a Bible in your home here in Armenia. And there's stories of my friends that were Christians that had to hide their Bibles in between lavash when the KGB would come to search their homes. And so I would say that there's always been, among all peoples in the world, all nations, a missions movement. So when the Bible says Jesus says, go in the world and preach the gospel, make disciples and baptize. This was for every people group. So I believe that missionaries heard that call, and they saw Turkey as there was a Muslim nation, but there was Armenians there, and they preached the gospel to everybody. And some of those villages that really didn't have a priest at the time, they accepted these missionaries in, and because there was no other priest. And I think that that's kind of how some of those things came to be with evangelicalism. And it's not that I would say evangelicals and apostolic Christians are opposed to each other. We believe the same God, the same Bible, baptism, absolutely everything. It's just that as evangelicals, most of us are from a Western background, which is a Protestant Reform background, and never had a whole lot of interaction with the Armenian Apostolic Church, but I do now. And in fact, in Istanbul, every single week I would pray with a Armenian priest. We had a wonderful relationship. And here I've had many great conversations with surpazans, archbishops, and we have a good relationship. So I think it's just that we need to know each other better. Yeah, absolutely. You brought up a good point that the fundamental beliefs are absolutely the same amidst the denominations. It's just a different way of practicing, but the same belief, yes. So if you could just tell us a little bit about your advocacy efforts there, whether through academia, the church, or beyond. So what I'm trying to do is to inform really Western American public. I grew up in Arkansas. I never heard of an Armenian. I never heard of the Armenian genocide. Most Arkansans are like that. You know, if I could go to Ohio, Texas, Kentucky, and I really want the American people to know the rich
history, the Christian history that this country has, and how it was the first Christian nation. And so they can see that these people here, they've loved Jesus, and that they have followed him through so much persecution. And so I'm trying to get the word out, even till today, that there would not be a second genocide, because I think many people were silenced. There were some other historical reasons. People didn't help the Armenian people in the first genocide. I hate to say the first genocide, but anyway, I'm trying to get the word out either through writing. So I'm writing for different magazines, so a wider Christian audience can understand what's happening here. I'm obviously producing videos so people can be informed in the English-speaking world, so they can know from like somebody like my background. I'm trying to, as an Arkansan, explaining it to how an Arkansan could understand the issues. And I'm also writing congressmen, congresswomen, senators. We've had great responses, and I'm encouraging the Western community and the English-speaking community to do the same as well. You know, I wish I had more time with you, because since the moment I posted, on social media that I'm going to be interviewing you, you cannot imagine the amount of messages and comments that I've received. And I hope you know how much you're loved and appreciated by the Armenians there and the Armenians in the diaspora. And so thank you so much for being such a unique and needed and valuable voice for Armenians. It means more than you know. And once again, thank you for accepting this interview. It means a lot to me. Thank you so much, Dr. Persley, and Godspeed in all you do. Thank you, Mirijan. Աստված օրհնի ձեզ. God bless. Merci, շնորհակալ եմ. Thank you. Thank you all for tuning into Newsroom. Tonight we had my colleague Varur Tatevosyan covering the Armenian news. I'm Maria Kozet for Horizon Armenian TV. God bless. Dear compatriot, the mission of the Insurance Foundation for Servicemen is to provide monetary compensation to the families of those heroes who died or were injured while protecting our homeland. To donate to the foundation, all you need to do is to visit its website, 1000plus.am. From the homepage, you need to click Donate, then pick your preferred currency and the amount you would like to donate. Thereafter, simply fill in your details and submit. You should receive a confirmation email almost instantly. The website allows you to make your donation anonymously. Furthermore, if you would like to subscribe to make monthly donations, you can simply check the monthly donations box, and every month thereafter, the system will automatically deduct the amount you choose from your preferred payment method. You can also make donations by bank transfer. Account details and additional information can be found on the Foundation's How to Donate page. By law, every cent of the Foundation receives can and is only directed to financial compensations of fallen or injured heroes and their families.